44 օրյա պատերազմում քաջաբար զոհվեց Հովիկ Վարուժանի Վերանյանը։ Հովիկը ծնվել է 2001 թվականի հուլիսի 13-ին։ Նրա ծննդյան օրը հարազատներն ու ընկերները այցելեցին Հովիկի շիրիմին։ Հայոց բանակին հավերժ զինվորագրված Հովիկ Վերանյանը Գագարինցի անմահացած քաջերից մեկն է։ Նա չհասցրեց բոլորել 20-ամյակը 2020-ի հոկտեմբերի 21-ին անմահանալով Արցախյան երկրորդ պատերազմում։ Սովորում էր Սևանի պետական քոլեջում, ծրագրավորում մասնագիտությամբ։ Երազում էր կրթությունը շարունակել բարձրագույն ուսումնական հաստատությունում։ Դեռ 6 ամիս կար, որպեսզի ավարտեր քոլեջը, սակայն 2019 թվականի դեկտեմբերի 16-ին զորակոչվել է բանակ։ Ծառայության է անցել աշտարակի Մուղնու Հոփ զորամասում, տիրապետում էր Իգլա համակարգին։ Պարգևատրվել է բազմաթիվ պատվոգրերով, մեդալներով և շքանշաններով։ Ծառայության անցնելուց 6 ամիս անց տեղափոխվել է Արցախ։ Հադրութում ընդամենը 2 ամիս ծառայելուց հետո սկսվել է պատերազմը։ Եղել է ամենաթեժ գոտիներում, կռվել ու պայքարել հանուն հայրենիքի պաշտպանության։ Պատերազմի առաջին իսկ օրվանից առաջնագծում է պայքարել։ 2 անգամ ընկել է շրջափակման մեջ և բարեհաջող դուրս եկել։ Շատ համեստ, զուսպ ու բարեխիղճ մարդ էր, անգամ պատերազմի օրերին ոչինչ չի ասել հարազատներին, չի տրտընջացել երբեք։ Հարազատները ընկերներից են իմացել, որ առաջնագծում է։ Եղբորն ասել էր՝ ծիտ ենք խփում, նկատի ունենալով հակառակորդի անօթաչու թռչող սարքերը։ Մեր Սևանցի քաջին Հովիկ Վերանյանին ամիսներ շարունակ փնտրում էինք ողջերի մեջ, փնտրում ու հավատում էինք, որ նա վերադառնալու է հանուն իր զոհված ընկերների հիշատակի։ Ավաղ, այս անգամ էլ հրաշ տեղի չունեցավ։ Հովիկը զինվորագրվեց Աստծո բանակին և այլևս հավերժինն է։ Եթե նա ապրեր, այսօր կլիներ բանակում ծառայող, այսօր կտոնեի նրա 20-ամյակը, ավաղ, այսօր նրա հիշատակի օրն է։ Խոնարհում և խնկարկում քեզ, մեր քաջ զինվոր, մեր Հովիկ Վերանյան, փառք հո բոլոր ընկերներին, որոնք ընկան, որպեսզի մենք ապրենք։ Մենք հավատում ենք, դեռ ծնվելու են հովիկներ, դեռ գալու են այն երիտասարդները, այն պատանիները, որոնք քո հիշատակը վառ են պահելու ու այս երկիրը դարձնելու են իսկապես բարգավաճ, խաղաղ և զարգացած երկիր։ Իսկ դրա համար մենք մեծ պարտք ունենք, այդ պարտքի համար ենք մենք եկել այսօր և կրկին ասում ենք, սիրելի Հովիկ, մենք հավատում ենք, որ դու ողջերի մեջ ես, դու հավերժինն ես և երկնքից հսկում ես մեր խաղաղ արշալույսները։ Այստեղ մենակ չեմ, լսում ես ինձ, մա, զինվոր տղերքը կանգուն ասասան, պահում են հողը, թշնամու դարան, ես էլ պիտի նրան շարքերում լինեմ, իսկ ես ձան կտան, կներես գիտեմ, թե չլինեմ, դու չտխրես, մա, ես քո զինվորն եմ, սրտի ձանբաժան, թե չլսես ձայնը քո որդու, իմացի, մայր ես, դու հերոս որդու, այն հողը, որտեղ դու պիտի քայլես, արդեն ազատ է, նվիրում եմ քեզ, և բոլոր նրանցով հայրենիքի սուրբ ու զորավոր արժեքը գիտի, ես կգամ ամեն գարունքի շողով, կգրկեմ կտխուր քո հոգին, կլսեմ ձայնը սրտի աղոթքի, կներես ինձ, մամ, հավերժ փառք Հովիկ Վերանյան։ Կարիքներով ընկան նրան, ամեն մեկը մի տան կրակ, ամեն մեկը մի նոր ոտքի, ամեն մեկը մի աղջկա երազանքը անապական, կնոջ սերը հորապական, ամեն մեկը անշամ մի վերը, ամեն մեկը անձին մի կյան, ամեն մեկը ընկան այդ կեր, մեր ջրի մեջ, մեր թողի տարով, մեկը սերով տասը հրով, մեկը արդեն հատիներով, տասը հերով դեղ չտարձ, մեկ իր մորը պարգի, հատուխները, հատ նամակը դեղ չտերցած, տասը նամակ մասերին, կարոտելիս, երազելիս, բայց ժողիտեք, չընկան նրան, ընկան նրան, ձեր մարդ, զինդիմոյի պատուխովացուն է, տախաշ չգիտան, բայց թեքով ուշպանքի դեմ ուրան, ուզում են դա կամանքեսով, պատվով ալնանքով, եմ դա կողին տորը, կողալի ու ախշանի հայտրով։ Խնազում են նրան առաջ, որ պատայան գնացին, խնազում են նրան առաջ, որ այլևս չդարձան, խնազում են նրան առաջ, որ կոցրին եղբայրներ, խնազում են նրան առաջ, որ կոցրին ընկերներ, խնազում են նրան առաջ, որ ուշկեցին մանկություն։ Սիրում էր կյանքն իր բոլոր գույներով, ամեն պահն ուզում էր վայելել ընկերության, հարազատության բոլորի հետ, շատ էր սիրում անակնկալներ անել։ Նա չէր սիրում խոսել իր սխրագործությունների մասին, բայց խոստացել էր, որ հենց գա պատմի։ Վերջին անգամ հոկտեմբերի 21-ի առավոտյան Հովիկը խոսել է հոր հետ ու ասել է, որ իրենց տեղափոխում են, դեպքը հենց այդ օրն էլ տեղի է ունեցել։ Հոկտեմբերի 21-ին դրախտի գյուղից տեղափոխվելու ճանապարհին թշնամին հարձակվել է և սկսել իրենց ուղությամբ կրակել,
Դիմացից ընթացող երկու մեքենաները հաղթահարել են շրջապակումը ու առաջ անցել, իսկ այն մեքենան, որի մեջ Հովիկն է եղել, չի կարողացել դուրս գալ շրջապակումից։ Մեքենայի մեջ եղել են 5-ով, բոլորն էլ զոհվել են։ Մարմինը գտնվել է 80 օր հետո։ Բոլորը գիտեին, որ Հովիկը ամեն տարի սովորության համաձայն անակնկալներով լի էր դարձնում մարտի 8-ի օրը։ Նրա անակնկալը կրկին չէր ուշացել։ Ստացվել էր ճիշտ այնպես, ինչպես ամեն տարի, մարտի 8-ին։ Ու առավոտյան ճիշտ այն ժամին, երբ սրտատրոփ իր անակնկալին էր սպասում մայրը, դուռը թակեցին։ Հովիկի ուղարկած նվերներն էին բերել։ Ծաղիկներից բացի մարտական ծառայության մեդալ էր ուղարկել, հերոսի մեդալ, սակայն ինքը չի կարող գալ այլևս։ Հովիկ Վարուժանի Վերանյանը, Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի հրամանագրով հետմահու պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով։ Գրող գրականագետ Սոնավանյանի «Մարդը և մարտը» ժողովածուի հերոսները 2020 թվականի 44-օրյա պատերազմի 25 նահատակներն են, նրանցից մեկն էլ Հովիկ Վերանյանն է։ Ժողովածույում լուսավոր հերոսի կարճ ու իմաստալից կյանքի ապրած ու չապրած էջերն են, լրացնելով նրա մասին պատմող հերոսական դրվագները։ Սուրեն Բարսեղյան, Գնել Ղանիսյան, Սևան ԵսՏՎ1 հեռուստաընկերություն, Գեղամաուր։